Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, ճիշտն ասած, վերջին 4 տարիների բյուջեի կատարողականները աչքի եմ անցկացրել, այս քննարկմանը նախապատրաստվելիս, ու այդ բյուջեի կատարողականների համատության արդյունքում հիշեցի կամ մտաբերեցի Կարգին հաղորդումը, գիտեք, չէ, Կարգին հաղորդումը մի հատ շատ հայտնի մանրապատում ունի, երբ որ հիմնանորոգվող բնակարանի սեփականատերը մի ամիս հետո գալիս է, մտնում է նորոգվող տուն և արձանագրվում է, որ նորոգող վարպետը պետո անունով որևէ բան չի արել և հաշիվ է պահանջում, ասում է, ինչ ես արել, ես մի ընթացքում, բան չես արել, պետոն ասում է, Բաշև ջան, բա եղավ, ասում է, լուսամուտը դրիմ, ասում է, հետո հասկացանք, ասում է, լուսամուտը դրիմ, ասում է, լավ հասկացանք, հետո ասում է, լուսամուտը դրիմ, դնելու պահին վերևից գյաջմա ջեր թափվել պադագոլնիկին, բան եմ, սղագրել եմ էլի, էտի սիրուն հավքիմ, մաքրիմ, լվացիմ, պլպլցրիմ ու պատուհանը փագիմ, հիմա նայում ես, վախ, հիմա ինչի է այս ասոցիացիան առաջանում, ես նայում եմ վերջին 4-5 տարվա բյուջեի կատարողականը, ուզում եմ հասկանամ, բոլոր տեղերը գրած է, Իրան, Հայաստան 400 կիլովատ լարման էլեկտրահաղորդման օդային գծի կառուցում, հիմա ինչ է արվել 4 տարվա ընթացքում, բյուջեի կատարողականները, որ կարդում ենք, բյուջեի կատարողական մեզ ասում է, դե նախագիծը գծիմ, մրցույթ հայտարարիմ, ոչի բան, հաջորդը, կապսի ջրամբար, օրինակ, ջրամբարաշինարարության մեծ ծրագիր կա, կապս, վեդի, եղվարդ, մաստարա, ուզում ենք հասկանանք ինչ արե կառավարությունը, լավ էլի գալիս ենք, դե նախագիծը ուսումնասիրիմ, միջազգային մրցույթ հայտարարիմ, միջազգային խորհրդատուներ հրավիրիմ, բայց լավ, կոնկրետ ինչ, կոնկրետ ոչ մի բան, գալիս ենք հետո Իրան, Հայաստան երկաթուղի, դե ինչ արիր կառավարություն ջան, դե հուշագիրը ստորագրիմ, գնացիմ, եկամ, էլի գնացիմ, էլի եկամ, հաջորդը, Հայաստան, Վրաստան 400 կիլովատ լարման էլեկտրահաղորդման օդային գծի ծրագիրը, բայց ինչ արիր կառավարություն ջան, դե էլի նախագիծը գծիմ, ուսումնասիրիմ, նայիմ, հիմա միակ կոնկրետ բան կա, որ գրած է, որ դեկտեմբերի 29-ին բացվել է հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի Երևան Արտաշատ 31 կիլոմետրանոց հատվածը, դե ուզում եմ տեղյակ պահեմ, որ մի ամիս հետո այդ հատվածի մի մասը, մի կողմը փակվել է, միջև հիմա էլ փակված է, ես էլ ճանապարհը բացիմ, ինչ կասեք ես ամենի կապակցությամբ, պարոն Ջանջուղազյան? Շնորհակալություն, շատ լավ էր, շատ լավ էր համեմված գեղարվեստական մասով հարցը, բայց եթե թույլ կտաք, քանի որ առանձին հարցեր էին, պետք է ասեմ հետևյալը, որ բոլոր այն հարցերը, որոնք դուք անուղղակիորեն բարձրացրեցիք կամ էլ անդրադարձակ եք, հավանաբար ամբողջական ցանկը չէր, որին դուք անդրադարձակ եք ժամանակի մեջ, ենթադրվում է, որ ավելի երկար ցանկ կարող եք ունենալ, իրենց պարզաբանումները ծրագիր իրականացնող մարմինները տվել են, այլ հարց է, որ այդ պարզաբանումները կարող են ձեզ չբավարարել, ինչպես դուք եք հիմա ներկայացնում, ենթադրենք մրցույթի հայտարարելը, գնահատում եք ոչ բավարար, ենթադրենք որևէ բան պայմանագիր կնքել կամ պայմանագիր շնորհելը, գնահատում եք ոչ բավարար, դա մոտեցման հարց է և միշտ կարելի է բավարարված չլինել կատարվածով և միշտ պահանջել, որ պետք է ավելին արված լիներ, սա ինչու եմ ասում, որովհետև բոլոր այն ծրագրերը, որոնք դուք նշեցիք, առանձնահատկություն ունեցող ծրագրեր էին, դրանցից ոչ մեկը պարզունակ ծրագիր չէր, որովհետև դուք համոզված եմ, որ նաև տեսնում եք բյուջեի մեջ բազմաթիվ ծրագրեր, որոնք իրականացվել են և որոնց արդյունքները արձանագրված են, այստեղ արդյունքում այս ա տեղի ունեցել, այստեղ այն ա տեղի ունեցել, բայց դրանք դուք բաց եք թողնում և դա շատ տրամաբանական է, բարձրացնում եք այն ծրագրերը, որտեղ դուք տեսնում եք, որ կան խնդիրներ, ես բնական է, որ այդ ծրագրերի կատարման անմիջական մասնակցություն չեմ ունեցել, բայց ներկա եմ եղել հանձնաժողովների նիստերում քննարկումներին ձեր ասած բոլոր տարիների ընթացքում և բոլոր դեպքերում ծրագիր իրականացնողները տվել են պարզաբանումներ և բացատրություններ, նորից եմ կրկնում, դա կարող է բավարար չգնահատվել,
Շնորհակալություն։ Նիկոլ Փաշինյան։ Պան Ջանջուղազյան, այո, ըստեյության մեր հայտնի արդեն պետոն էլ իր բացատրություններն ուներ, իր մեկնաբանություններն ուներ, բայց այդ նույն մանրապատման մեջ իրավիճակը բոլորովին այլ կերպ հանգուցարուցվեց, երբ որ տանտերը քայլեր ձեռնարկեց և արագ իրականացվեց, իսկ պետոն ասում էր, դե ոնց որ Շեֆ ջան, միջև հիմա կարգին չէիր ասում, էլի։ Հիմա ի՞նչ նկատի ունեմ։ Ես գիտեք, ուղիղ ասեմ, իմ կարծիքով, օրինակ, եթե լիներ կարգին կառավարությանը ասող խորհրդարան, որը ոչ թե այ էս բան կիսա երեկոյան ոճով բյուջեի կատարողականի քննարկում անցկացնեց, որը իմ կարծիքով պետք է երեկոյան ժամերին հեռարձակել, որ երեխեք ժողովուրդը հանգիստ քնեն, գուցե թե կա այդ ծրագրերի մասով մենք լրիվ ուրիշ վիճակ կունենայինք։ Մեր կառավարության ուղղակի կարգին ասող չկա, որ պարտավորությունները պետք է ճշգրիտ իրականացնել։ Սա էլ իմ մեկնաբանությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իհարկե, նորից կրկնվելով պիտի ասեմ, որ գնահատականը բնականաբար ձերն է, բայց խնդրում եմ համաձայնեք, որ մենք տվյալ դեպքում չենք կարող բացարձակ հասկացությունների մասին խոսել, այսինքն չի կարելի միանշանակորեն, հավանաբար չի կարելի միանշանակորեն պնդել, որ որևէ բացատրություն, որևէ պատճառաբանություն միանշանակ անհիմն է այս կամ այն ծրագրի իրականացման հետաձգման հետ կապված, հատկապես եթե խոսքը վերաբերում է այնպիսի ծրագրերին, որոնք միայն ներքին խնդիր չէ, այսինքն նաև կապված է արտաքին որոշակի հարաբերությունների հետ, այս դեպքերում հատկապես պետք է հաշվի առնել առանձնահատկությունը այս ծրագրերի։ Իհարկե, նորից եմ ասում, ասածս ամենևին չի նշանակում, որ չեն կարող լինել դեպքեր, երբ որ այդ հետաձգումները կամ ուշացումները նաև բացատրվեն սուբյեկտիվ գործոններով, ես ամենևին այդպիսի բան չեմ փորձում ասել, բայց առանձնահատկությունները հաշվի չառնելը նույնպես կարծում եմ սխալ է։ Շնորհակալություն։